Ես քեզ պատմեցի, էլի ինչու հետաձգվեցիս։ Դե ոչինչ, իրավ։ Հարգելի գործընկերներ, այսօրվա դատական նիստի հետաձգման պատճառը ամենամարդկային հնարավոր պատճառներից մեկն է։ Մեր գործընկեր Էրիկ Ալեքսանյանը մեկնել է իրեն հասանելիք արձակուրդ, օգտվել է իր արձակուրդ ունենալու իրավունքից։ Կարծում եմ, բոլորը տեղյակ են դատախազները եւս, որ փաստաբանական գործունեությունը դա նաեւ աշխատանքային իրավահարաբերության մաս է կազմում, իսկ աշխատանքային հարաբերության մեջ նաեւ բնական է լինում է արձակուրդի հնարավորությունը։ Էրիկ Ալեքսանյանը օգտվել է իր արձակուրդի հնարավորությունից, որից վերջին անգամ, իդեպ պայմանավորված հենց այս դատական գործով, օգտվել էր 1 տարի առաջ։ Կարծում եմ, շատերը օրինակ հենց նույն, որ դատավորների, քննիչների, դատախազների արձանեք, տարվա ընթացքում 2 անգամ են արձակուրդ մեկնում։ Իսկ Էրիկ Ալեքսանյանը ստացվում է տարին 1 անգամ մեկնում է։ Դուք էլ եք արձակուրդ գնալու, բայց դատարանը ինքս եմ գնալու։ Դատարանի կողմից ներկայացվածը ինքս էլ ներկայացրեցի իմ խոսքի մեջ։ Ես միակ պաշտպանը չեմ, ինչպես Էրիկ Ալեքսանյանն է, մեզ մոտ գործում է փաստաբանական թիմ, բայց իհարկե ես կարծում եմ նաև կքննարկեմ իմ գործընկերների հետ, որ միգուցե այս ժամանակահատվածը իսկապես հաշվի առնելով, որ ամառվա շրջան է եւ այլն, միգուցե իսկապես գործընկերներս մեկնեին արձակուրդ եւ այդ հնարավորությունից օգտվեինք։ Ինձ համար առնվազն անհասկանալի էր դատավոր Դանի Բեկյանի անգործությունը, այն պարզ պատճառաբանմանը, որը ներկայացնում է, որ ի վերջո տվյալ դեպքում գործ ունենք քաղաքական պրոցեսի հետ, սույն գործով 2 անձ, այդ թվում նաև որոշակիորեն ես որպես պաշտպան, ներգրաված ենք այս քաղաքական գործընթացի մեջ, բայց դատավոր Դանի Բեկյանը այդ 1 դատական նիստը ոչ մի կերպ չի ուզում հետաձգի։ Ես իդեպ խոսում էի 1 նիստի մասին, այսինքն խնդրում էի ոչ թե ամսի 15-ին նշանակել, այլ նույնիսկ ամսի 19-ին, իդեպ ամսի 19-ն շաբաթ օր է, բայց ես դրան համաձայն էի, ոչ մի խնդիր չէի տեսնի, որովհետև դա գիտեք արդեն լռության օրն է, այդ ժամանակացույցը բոլորին հասանելի է, բայց Տիկին Դանի Բեկյանին դա որևէ կերպ չհամոզեց։ Քաղաքական գործընթացը, բայց դուք գիտեք, այս ամբողջ գործն էլ քաղաքական գործընթացի մաս է։ Սա հերթական անգամ քաղաքական մրցակցությունը խախտելու մի իրավիճակ։ Այսինքն ես վստահ եմ ասում, որ որոշակի ճնշում կա իհարկե դատարանի վրա, որ բոլոր դեպքերում, օրինակ ամսի 15-ին Ռոբերտ Քոչարյանը ոչ թե իրականացնելուց լինի քարոզարշավ, այլ գա ներկայանա ու մի հատ օրինակ հանդիպում այց, դրանով իսկ որոշակի խափանվի։ Երբ մենք ասում ենք, որ այս ամբողջ գործը ունի իր մեջ քաղաքական բաղադրիչ, որ քաղաքական հետապնդում է, դրանք էլ ավելի ակնհայտ նաև երևում են այս շրջանում։ Այն աստիճան պրիմիտիվ, որ ուղղակի ասելու էլ չի։ Դատախազ Բաղդասարյանը ձեր այդ բացակայությունները համարում էր պայմանավորված գործողություն, ինչպես Դատախազ Բաղդասարյանը թող խոսի իրենց բացակայության մասին, երբ Սահմանադրական դատարանի որոշումը 300.1 հոդվածը հակասող եւ անվավեր ճանաչելուց հետո իրենք պարզապես վախեցան դատական նիստի ներկայանալուց։ Այլ հարցեր կան։ Ոչ, շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։